Parlusile bir hayrına gitner. Asken vajanneru xnamagal marmina ir hantibumnera gsharunage asken vajanneru denorenerun ye mangamusuneru varichnerun het. Եվ այսօր գահանտիբինք Ֆերայան ազգային երկրորդական վարժարանի տնորեն Տիգինսոսի Շանլյանին հետ։ Հայ Լույսոսի, ինչպե՞ս եք։ Բարի լույս Թամար, լավ ենք, վարկաս զոթուկ։ Շատ լավ, շնորհակալություն։ Սոսի, այս դիրող իրավիճակին մեջ, երբ հերագատրությամբ մեր աշակերտները դասավանդությունը կշարունակեն, դպրոցներու մասին կարճ տեղեկություն մի եթե փոխանցես մեզ, ինչպես կընթանա դասավանդությունը, եթե կարելի է։ Անշուշտ, ուրեմն ինչպես շատերս գիտենք, ասկե 3 շաբաթ առաջ արագ որոշումը տեղի ունեցավ, որ դպրոցները պետք է փակվեին ըստ կորոնավայրուսի պատճառով, ուրեմն գարջ միջոցի ընթացքում պետք է լման մեր դպրոցի ձևը փոխեինք եւ բոլորովին համագարկիչի միջոցներով, բոլորովին ցանցային միջոցներով դուներեն պետք է դասընթացները կատարվեին։ Ուրեմն բարեբախտաբար մեր դպրոցը արդեն բավական լավ ձևով արդիական պատրաստություններ տեսա ձեր դարիներու ընթացքին, Google Classroom-ը կործած էին, Chromebook-եր ունեինք դասարաններու մեջ։ Անախոր քիչ մ ավելի պատրաստված կսկայինք մենք մեզի, երբ որ աս որոշումը արդնվեցավ եւ որոշեցինք, որ պիտի կոչվի դպրոցը, ամիջապես կորձի լուծվեցանք եւ պատրաստությունները տեսանք, ուսուցիչներուն training-ի բաժինները դեղի ունեցան եւ 3 օրվա ընթացքին բոլորովին դպրոցի համակարգը փոխվեցավ, դպրոց քալե դուները սկսան աշակերտներ ասել եւ նույնադեն անշուշտ ուսուցիչները։ Գրնամս էր, որ շատ լավ ձևով ուսուցիչները կպատրաստեն, որևէ մեկ ձևով կարծեմ չենք շեղած մեր սովորական քիդզեն, ընդհանրապես դասընթացները, որ դեղի պիտի ունենային, նույն ձևով դեղի կունենան, այսինքն ուսուցիչները նոր-նոր միջոցներ կստեղծեն, նոր-նոր ռեսուրսներ կգտնեն, որ գրնան իրենք այդ դասընթացները դեղի ունենան դասարաններեն ներս։ Աշակերտները լավ ձևով կմասնակցին, հադուկ ծրագիր ունինք ամեն օր, ուզեցինք, որ ուղագի լայվը լա փոխանակ, պարզապես իրենց պակետներ տանք եւ ասենք քացեք, թասերը սորվեցեք, ետ բերեք։ Ուզեցինք դագավին այդ միջոցը ստեղծել աշակերտներուն համար, որ քիչ մ այդ նորմալ դասընթացները դագավին դեղի ունենան, որովհետեւ կարեւոր է աշակերտներն ալ սկան, որ իրենք դագավին դպրոց կհաճախեն։ Շատ ճիշտ։ Աշակերտական առօրյային մասին քիչ, օրինակ դպրոցը ժամը 8-ին կսկսի, չէ՞, 8-ին դպրոց դուքան կսկսին։ Հիմա որ աշակերտները դունն են, քանի ինքը կսկսի, ինչ թաթարներ գնեն, բայց դիք փամը, որ այսպես ընդհանուր պատկերմ ունենանք եւ բոլոր աշակերտները, ասենք թե համագարկիչներ ունին, դժվարություն ունեցան այդ իմաստով, եթե գալի է այդ ծևանալ։ Ուրեմն բարեբախտաբար ասեմ, աշակերտներուն համար դպրոցը հիմա 9-ին կսկսի։ Ժամը 9-ին կսկսի եւ մոտավորապես ժամը 1-ին կվերջանա։ Անշուշտ 1-ին յետ ուսուցիչները 2 ժամ իրենց աֆես ժամերը ունին, որ աշակերտները գրնան յետ մտնել Zoom session-ի եւ եթե ովևէ մեկ հարցում ունին, անհատական հարցումներ, այն գրնան ավելի մոտ օրեն աշխատիլ ուսուցիչին հետ։ Գրնամս էր, որ շատ ուսուցիչներ երբեմն մինչև իրգվա 8-9 դագավին գաշխատին, որովհետև աշակերտը տասմը գպադրաստե եւ հարցում ունի, վարյանին գմտնե Google Classroom-ին եւ այո, հարցումը գհարցնե։ Անանք որ չուզեցինք լման 50 վարյան դասընթացներ դեղի ունենան, որովհետև անշուշտ բոլորս ասիկենք աշակերտները մեկ կտոր նստելով 50 վարյան չի կարենան։ Հնական է, հնական է։ Անորամար քիչ մա ասպես բաժնեցինք մեր դասընթացները, որ լա lecture-ի ժամանակ ատկե յետ Q&A question answer ժամանակ լավ չինեդ։ Լավ գնթանա։ Այս կարևորը նպատակն է, եթե դասադվությունը, գրթությունը, ուսումն է նպատակը, ամեն միջոցով պիտի բերենք, որպեսզի գալի եղած չափով այս դրության մեջ լավագույնս կարենանք աշակերտին դալ, ի պատիվ ուսուցիչներուն եւ դնորենության։ Սոսի,
Այո, հարցում եմ, միս պատասխանը որ ունեի, գիտեմ մսիր հոգեգան ինչպես գիտեք 12-րդ դասարանի աշակերտներ ունենք եւ այն համար շատ դժվար ժամանակ է հիմա։ Հակառակ որ դպրոց եղած ադենին իրենք կգարձեին որ արդեն դպրոցը վերջացած է, ալբեթ չունի շատ աշխատանքի, բայց հիմա որ իսկական դպրոցը թաթրած է ֆիզիկական ծևով, շատ հոգեգանին ինչ ասեմ, ընկճված են։ Ուրեմն իրենց մեկը լսեմ, ծնողները կլսեմ, ուրեմն 12-րդ դասարանին համար ուզեցին հատուկ բան մնել, անշուշտ բոլոր դպրոցները իրենց պրամները դեղի չունեցան։ Մենք ալ քիչ մատ պապկանգադություն ունենալով, որ իրենց հոգեգանը քիչ մտցևով մը լավացնենք, անցյալ ուրբաթորը մենք virtual prom ունեցանք։ Աս ինչ լավ բան արածեք, իսկ պետք ունեին անոր գարձակները։ Շատ ուրախ եմ, որ ծնողքիմը միջոցավալ գրցանք հատուկ մեր ասխերեն ներգակտնվեցան, Արմենչիկը ներգակտնվեցավ, Սուպեր Սակոն եկավ, Տիգրան Ասադրյանը եկավ, DJ Sammy Flash եկավ, so աս ծևով քիչ մի իրենց կոնե մի քանի ժամ այդ ժպիտները գրցանք ծնել իրենց թեմքերում վրա։ Քնադելի է, շատ ապիկ, շատ ապիկ։ Իսկ երկրորդ մասը, որ գուզեմ հարցնել, ինչպես միշտ քաղուտ ծնողք նեցու կգանք դպրոցին, այս վիրավիճակին մեջ ինչպես դուք այդ քաղուտին եւ ծնողներուն աջակցությունը գսկաք եւ գտեսնեք։ Իսկապես նախ մենք մեր չանկը գտապենք, որ ծնողներուն ամեն ձևով դեղյակ բահենք, ինչ տեղի ունենա դպրոցը, ներս ինչ տեղի ունենա քաղուտի ընթացքը, վիճակը, ուրեմն ամեն օր գրեթե կամ մեյլի միջոցով, իմեյլներու միջոցով կամ մեր ուեբսայթի միջոցով դերեկություն կունենք իրենց։ Եվ անոր նկատմամբ ծնողները շատ-շատ շնորհակալ են։ Այսինքն գրնամ ասել, որ օրական քննահատական իմեյլ մը կստանանք լաուսուցիչներու նկատմամբ, լադոնորենության նկատմամբ, որ ինչպես զարմացած են, որ ասպես գարջ ընթացքի մը ասպես հոլորովին փոփոխություններ գադարվի եւ անշուշտ հիմա իրենք ալ դունը գնասին եւ իրենց զավակներուն հետ հավանաբար իրենք կմասնակցին ծորվին, գսկորվին, այո, եւ գրամասել որ շատ քնահատակներ կան ուսուցիչներուն համբերության համար, բրավո, անանք որ քաղուտը լավ ծևով ընդկրկած է, լավ ծևով մեզի գրնակ կգենա եւ շատ շնորհակալ ենք անոր համար, որով ասանք ժամանակներ պետք ունին լավ բարի խոսքերը։ Անշուշտ, անշուշտ։ Միջավես հիմա խոսած ադենս անդրադարձա, որ հաջախ ուսուցիչը գցանգա, որ ծնողքը դասարանքա, մեկա դեսնե։ Այս արից եղավ։ Այո, ամեն դժբախտության մեջ, ամեն չարիքի մեջ բարիք մգա, չէ՞, ասենք։ Այո։ Ծնողները դասարան այցելելու դասարան, չագերդյալ դասարան այցելելու արիթ ունեցան։ Եվ քանի իր ամեն ճարիքի դակ փարիկ կա, գուզեմ դերեկություն դալ գարջ դերեկություն մը աս ներ ժամանակներու մեր փարի լուրերը, որ մեր աշագերդության քոլեջին։ Մի հաճորդ հարցում ասպի դրլար, ինչ լա։ Այո, այո։ Խնդրեմ, հրամ եմ ուզ։ Ուրեմն շատ ուրախությամբ գուզեմ հայտարարել, որ արդյունքները շատ լավ էին այս տարի մեր աշագերդության։ Անշուշտ երեք վերջին օրներ, որ գրեթե private դպրոցներն բոլոր լուրերը արինք, մասնակցությամբ գրեթե բոլոր UC-ները ընդունվող ունինք, բոլոր Cal State-ները ընդունվող ունինք, անշուշտ մեր չապանիշը միշտ UCLA եւ Berkeley եւ USC եղած է մեր ծնողներուն համար, եւ ուրախությամբ ուզեմ հայտարարել, որ զանազան աշակերտներ ունինք, որ UCLA ընդունված են, զանազան աշակերտներ Berkeley ընդունված են, USC ընդունված են, անշուշտ private-ները ունինք, Pepperdine, LMU, Woodbury, իսկ Ivy League նույնիսկ ունինք, որ Cornell ընդունվող աշակերտ ունինք, Peabody Institute of John Hopkins University, անանք որ շատ լավ բացառիկ university-ներ ընդունվող աշակերտներ ունինք, եւ ընդհանուր դասարանի թիվերով 88% 4 տարվա university-ն ընդունված է։
Շատ շատ լավ լուր է այս մեկը սոսի սկաբես։ Հաջողություն գմախտենք, բարի վերելք, հաջողություն գանաց ճանապարհ Ֆերայան ազգային երկրորդական վարժարանին, ձեր վածքը գադար, անքնահատելի է ձեր ներդրումը այս բոլորին մեջ, ապրիկ և գհուսանք, որ այս դժվար օրերը կարենանք շուտով հաղթահարել, բնականոն իրավիճակի անցնենք։ Ամեն։ Շնորհակալություն վարձկերնից կդար։ Շնորհակալություն սոսի, հաջողություն։ Նմանապես, բայ բայ։ Բայ բայ։